Բանջարա Բոստանային մշակաբույսերի հայկական սորտերը ոչ միայն չեն վերացել, այլև դրանք այսօր մեծ պահանջարկ ունեն։ Նախորդ տարիների համեմատ 60%-ով ավելացել է տեղական մշակաբույսերի արտադրման ծավալները։ Գիտական կենտրոնը ունի 3670 նմուշ բանջարային մշակաբույսերի եւ որոնցից 103 արդեն շրջանացված սորտեր են, եւ պետք է ես ասեմ, որ այդ 103 շրջանացված սորտերից 30-ից ավելին վերջի 2-3 տարին են ստեղծվել։ Գայանե Սարգսյանի խոսքերով արտերկրում հայկական մշակաբույսերի պահանջարկ կա, սակայն արտահանում չի իրականացվում։ Պատճառն այն է, որ գիտական կենտրոնը դեռևս չի կարողանում բավարարել տեղական շուկայի պահանջները։ Այս պահին մենք արտահանում ենք շատ քիչ քանակներ, որոնք գնում են ուղղակի փորձնական նպատակով։ Գիտական կենտրոնի ղեկավարը հավաստիացնում է, որ հայկական սորտերում չկան գենետիկորեն մոդիֆիկացված սորտեր։ Իսկ ներկրված սերմերի դեպքում դա միայն լաբորատոր փորձակնությունից հետո կարող է պարզ դառնալ։ Տեսնելով թե որը, ասենք, ֆիրման է, հա, ներմուծում, դրանից կարող ենք ենթադրել ուղղակի, որ դա կարող է լինել արդյոք գենետիկ մոդիֆիկացված։ Բանջարաբոստանային մշակաբույսերի սերմերը հիմնականում ներկրվում են Հոլանդիայից, Գերմանիայից, Իսրայելից, ԱՄՆ-ից եւ Չինաստանից։ Գայանե Սարգսյանը հավաստիացնում է, որ օրինական ճանապարհով Թուրքիայից Հայաստան չի ներկրվում ոչ լոլիկ, ոչ էլ լոլիկի սերմ։ Իսկ սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը սպառողների համար միայն մեկ խորհուրդ ունի. Լավ ու բաթը տարբերելու համար պամիդորի մի հատը զոհաբերեք, խփեք պատին։ Եթե ընկավ գետին, ուրեմն այլևս չուտեք։ Իսկ եթե հենց քանդվեք պատի վրա, ուրեմն դա ամենալավն է։ Նայես Սարգսյան, Սևակ Մեսրոպյան, IPF.